Հարգելի գործընկերներ, այնպես հաստատվել, որ մեր ընդդիմությունը ներկայացնող գործընկերները այս խնդիրը դարձրել են օրացույցային խնդիր հանձնաժողովի համար, և դա կատակով ես ասեցի, որ ոնց որ թե երեքշաբթի օրը դարձելա Ղազենյանական օրեր, ես կուզեի, որպեսզի այս խնդիրը չլիներ, և այդ խնդրի լուծման իրավական հնարավորությունների մասին մենք խոսել ենք, բայց փորձ արվեց, որ նաև ցույց տրվի, որ մեր հանձնաժողովը զբաղված է միայն Ղազենյանական օրերով. Ասեմ ձեզ, որ մեր հանձնաժողովի ծանրաբեռնվածությունը ամեն շաբաթ, ամեն օր ծավալը մեծանում է, և այդ գործընթացների մեջ գոնե իշխանական թևը ամբողջությամբ ներգրաված է և ներգրված է լինելու, և լավ կլիներ, որպեսզի նմանատիպ ներգրվածությամբ աչքի ընկնեին նաև մեր հանձնաժողովի մյուս անդամները ևս։ Այսօրվա մեր արտահերտնիստի օրակարգը էլի նույն հարցով է, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138 հոդվածի 3-րդ մասը, եղելով նույն հոդվածի 2-րդ մասով, մեզ է ներկայացում ԱԺ Հայաստան խմբակցության որոշումը մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու առաջադրելու վերաբերյալ, ներկայացրել է խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը։ Ես իհարկե շատ կուզեի, որպեսզի պարոն Օհանյանը անպայման մեր նիստերից որևէ մեկին մասնակցեր, որովհետև արդեն Ղազենյանին հարց տալու, կարծում եմ մենք հարց տալու որևէ բան չունենք, բայց Սերյան Օհանյանին ես ինքս հարց ունեի, որովհետև նախորդ նիստում 8-րդն էր նախորդը։ Պարոն Ղազենյանը նաև մի հետաքրքիր բացահայտում արեց, որ մինչև հիմա գաղտնիության հետ կապված իր համապատասխան փաստաթղթերը չի ներկայացրել ազգային ժողովի համապատասխան ծառայությանը։ Եվ ես ուզում էի հարցնել պարոն Օհանյանը, որ ուներ նախկինում տեսակետ, որ շատ խիստ, որ բանակում չծառայացը չի կարող հանձնաժողովի անդամ լինի, բայց պարզվում է, ոչ միայն չծառայացին է ներկայացնում, այլ նաև գաղտնության հետ կապված ունի առհամարական վերաբերմունք։ Ես ուզում հարցնեմ, մեր նիստերի մեծ մասը շուտով լինելու են միայն փակ ռեժիմներով, հատկապես երբ որ քննիչ հանձնաժողովը ձևավորվի և պետք է սկսի աշխատանք։ Ես ուզում էի պարոն Օհանյանին հիմա հրապարակային ինչեցնում եմ, ես համոզված եմ էլի պետք է այս առաջարկը ներկայացնեմ, բնականաբար արդեն պարզից էլ պարզա, որ պարոն Օհանյանը ստեյության չի իրականացնում գուցե իր կամքը, չնայած Հայաստան խմբակցության որոշման հիմքով է, բայց Հայաստան խմբակցությունը ղեկավարում է պարոն Ռոբերտ Քոչարյանը, և պարոն Ռոբերտ Քոչարյանին ես հիմա պարոն Սերյան Օհանյանին առաջարկում եմ, որ ներկայացնեն այնպիսի թեկնածու, որտեղ այս խնդիրը օրացուցից մենք անենք և մտնենք ճիշտ օրացուցային ձևաչափի և տրամաբանության մեջ, քանի որ ակնհայտ է, որ չեն ներկայացել Հայաստան խմբակցության և պատիվ ունեմ խմբակցության ներկայացիչը, մենք թեկնածուին ներկայացնող չկա, մենք հարցեր չեն կարող տալ ներկայացնողին, թեկնածուն բացակայում է, որը պետք է գոնե ելույթ ունենա, որ մենք ունենանք հնարավորություն, եթե չճշտված հարցեր կան, էլի տանք, այդ դեպքում քվեարկենք, ինչպես, չէ, արտահերտ նիստում օրակարգը հաստատելու կարիք չունի, ելույթների կարիք, եթե կան, եթե ելույթների կարիք չկան, այդ դեպքում քվեարկենք, ովքեր են կողմ Հայաստան խմբակցության ղեկավարի կողմից ներկայացված պարոն Ղազենյանին թեկնածությունը պաշտոնության և ամտանգության հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում նշանակելու կապակցությամբ, կողմ, դեմ, ձեռնպահ չկա, ես կարծում եմ, որ հաջորդ երեքշաբթի գուցե պարոն Օհանյանը կամ ինքը ներկայացնի, կամ ներկայացնեն այնպիսի թեկնածում, որպիսի այս օրացայցում ֆիքսված խնդիրը ստանա իր լուծումը։ Շնորհակալություն, օրակարգը սպառված է, պատրաստվենք ժամը 2:30-ի, ուրեմն հարցերի քննարկմանը։